նոր տարին դեռ չի եկել, բայց մենք արդեն գոլ ենք խփել։ Բայց նոր տարվա աղցանների ախորժակը արդեն կամաց-կամաց տեղ է հասնում։ Այն օրը բազուկ հանդիպեց, բազուկով աղցան ուզեցի։ Ես նոր տարին իհարկե սա չեմ պատրաստում, նոր տարին ոչ մի բան չեմ պատրաստում, երևի ասել եմ ինչ եմ մենակ պատրաստում։ Հա, արդից օգտվելով, որ ախորժակն եկել տեղ է հասել, ուզում եմ բազուկով աղցանը պատրաստել։ Ու չեմ կարծում ինչ-որ փոփոխություններ արած լինեմ այս աղցանի մեջ, պատրաստան երկա, որ փոփոխության կարիք չունի, նորամուծությունների կարիք չկա։ Ինչ եմ օգտագործելու, արդեն խաշել եմ բազուկը, սխտորը պարտադիր, ընկույզը մոռացել եմ, նոր հիշեցի կբերեմ, համեմ մաղադանոս, կարմիր տաք տեղը, սև պղպեղը, աղը բնական է կլինի, մայոնեզ ու թթվասեր եմ օգտագործելու։ Աչեմ մոռացել։ Հիմա ընկույզն էլ կբերեմ։ Ինչ եմ անում նախ։ Բազուկը կմաքրեմ, կքերեմ։ Ու սա հիշում եմ, մինչև մատուցելը թթվասերն ու մայոնեզը չէին ավելացնում, մատուցելուց առաջ էին ավելացնում, որ ջուրը դուրս չտա։ Այդպիսի մի բան եմ հիշում։ Սա այնքան հազվադեպ եմ պատրաստում։ Ոչ ոք չի ուտում, ես ու Լիլիթը։ Ես ու Լիլիթը ոչ ոք ենք։ Խոշոր քերիչով եմ քերում, եթե մանր եք, ուզում մանրով կարող եք։ Բայց ես թվում եմ մանրով մի տեսակ պյուրեա նման կստացվի։ Չեմ փորձել համենայն դեպս, ով ինչպես ուզում է։ Բազուկն էլ խաշում եք, մինչև խաշվի, խաշելուց առաջ էլ մի հատ անցք եմ անում, որ ավելի արագ խաշվի, այսպես շուղով անցք մեջը ծակում եմ, ես միշտ շտապում եմ, միշտ ուզում եմ շատ բան հասցնել մի օրվա մեջ, ու դրանից սկսվում է իմ ամեն ինչի, ամեն ինչը փորձում եմ կարճ ժամանակում վերջացնել։ Սա շատ օգտակար բանջարեղեն է բազուկը, բազուկ էին ասում սրան, թե շաղգամ էին ասում, հելը կասեք իմանամ, առիտ տամ էլ է հիմա 30-40 հոգի կգրի, չէ հեղին է ճար, շաղգամ չէ, շաղգամ, սա էրդ աղի բրնձի պատմությունը կլինի, ես վերջերս մեկնել էր գրել, աղը բրնձի հետ խառնում եմ, որ խոնավություն իրազումս աղ ու բրինձ եմ տեսնում։ Ես եսպես նա ձերկս լվանա։ Մի մեծոտ պճեղ սխտոր կդնեմ, կարող եք շատ դնել, եթե շատ եք սիրում։ Արդեն գիտեք, չէ ինչ պետք ասեմ, սխտոր եթե շատ եք սիրում, շատ, քիչ եք սիրում, չեք սիրում, մարդկա առանց սխտոր էր պատրաստում, հիշում եմ Հայաստանում ծանոթ ունենք, սխտորի հետ հեչ լավ չէր, այս մի հատը բավական է, կանաչին էլ հատեսակ ինչ չափի բազուկ էր, մի չինից մի քիչ ավելի մեծոտ երկու հատ բազուկ էր, մի սխտոր ավելացրեցի, սա անբաղադրատոմս աղցան է իմ կարծիքով, կանաչին էլ ինչքան ասեմ, չգիտեմ ինչքան ասեմ, որ կտրատած վիճակում երկու-երեք ճաշի գդալի չափով լինի։ Խառն եմ մնում, մի քիչ նրանից, մի քիչ նրանից, մաղադանոս համեմ, ու լավ եմ կտրատելու, հիմա ավել եմ մանրացնելու, ու ոչ ոք չասեց, բանուրը, սա առանց նրան չի լինի, որն էլ մաքրել եմ ու պահել եմ սառնարանում, մի քիչը օգտագործել եմ, մեր երեխաներից ամեն ինչ պահել է պելք, ավելի ճիշտ այնպես չի, որ չկա որ ուտեն, բայց ասենք ինչ բան պետք է պատրաստեմ, առնում մի կողմ եմ դնում, այդ էլ են մաքրում, հիմա պահած նրից մի ամբողջը կդնեմ, ընկույզներ մի բուր ընկույզ կավելացնեմ, էլի, եթե կուզեք շատ շատ կարող եք դնել, սա ըստ ճաշակի, ըստ համի աղցան է իմ կարծիքով, հեչ բարդ բան չէ, բայց ովքեր որ առաջի անգամ են պատրաստելու, գոնե գաղափար ունենան ինչպես է պատրաստվում, նուրը պետք լինի կավելացնեմ, նուրը սրա մեջ ինչ համեղ է, հատկապես եթե թթվաշ նուր է լինում, հլը որ ես քանը նուրը, կուտեմ կզգամ, ավելացնեմ թե չէ, ընկույզն էլ հիմա մանր կկտրատեմ,
Ենոր մեկն ասում էր հատուկ նուր կտրատելու դանակ կա, հատուկ կանաչի կտրատելու դանակ կա Հայաստանում, ասում ու մտածում եմ, ոչ մի բան էլ չեմ ուզում, հատուկ դանակ առնեմ նուր ընկույս կտրելու համար, կանաչի կտրելու մկրատն առնեմ, մամ ասել ենոր ասում է, ուզ ես քեզ բան ուղարկեմ, պղպեղի մեջից, որ միջուկը հանում են, այդ գործիքը կար են, որ սեզոնին սկսվեց ուտում են իրար։ Միջակ միատնայի, ով ասեց։ Ներեք, չեպե, ով ասեց։ Ասեց միջոն։ Ական։ Դա։ Ոխ, հետ ականին, ոխ։ Իրար չեն հասկանում, արդեն կրիվ են անում։ Ես տա փողակների գրիվա, հիմա ինքը իր երկու հատը առել փախելա, հեսա գալու արդան, ու լիքը տա փողական, նենց չի որ ես երկու հատի հուսում, չէ, չէ, ուզում ես միքսի միքս? Նա, միքսի միքս? Վեգանի, այո? Նա, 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 տենքս, օքե, օքե, հեսա հանգստանա, մինչև հանգստանա, հիսա որ տեսնի մեջը աղվան եմ լծնում, իմիջալուց աղը թեթև բրնացրեք, որտև մայոնեզը աղիություն ունի, միատ համը կտեսնեք, հետո կավել ասնեք, մի թեթև, կարմիր տակտեղը կծուանեմ լիլ, մի քիչ, ես ու լիլից ենք ուտելու, Համովա, այո, այո, ինչ էր ասում արդան, պակերն էր ուզում, այո, ինչ էի պատնում, հա, որ մամաս ասում էր պղպեղի էտ միջուկ հանելու գործիքից ուղարկեմ, ասում եմ ամ տեղ չունեմ, էլ արդեն ոչ մի ավելուրդ գործիք հատուկ ընկույս կտրեմ, հեսա դանակով լավից դանակով չեմ կտրատում, դնում եմ տոպրակի մեջ ու գրտնակով ծեցում եմ, ուակի հիմա բարի եմ տրամադել, այս չեմ ուզում, ծեցեմ ընկույսին, ուտեմ ես կուտ տնքոցը, նենց էլ տնքալով ա ուտում, ընկույսն էլ գնաց, կիչ-կիչ կտրատեցի ոնց որ, ես եսպես կախարդական գթալ, լավ, հետո կմապեմ կողքերը, ես գթալին կախարդական գթալ եմ ասիմ, ամեն ինչ գեղեց կացնում է առակ ժամանակում, ինյով է, բայց հետո մակրեմ կողքերը, որ հանգիստ լինի սիրտս, կարող եք դաշտ, դաշտ անեք, դաշտ եմ ասում, ինչ ասեմ, ու ես սիրում գթալով, կլորիկ, կլորիկ կտեղավոր եմ, ինձ մեկը լավ կլոր չաղավ, այլակի, այլակի հիմա ես նեղ, օքե, հիմա, հիմա գնում ենք, այլակի, իչի գնացինք, արի, ուզում ենք վերջացնեինք, հազի, գնամ գամ մարդ կա, լյակի ունի, պետք ավազենք, գնացինք, ոխ, գնացացն էլ բացեմ, բացեմ, արդեն դուք ինքներդ կլոր ապսեի մեջ էլ ասիրուն լինում, երև ես կանը հերիք է, մի քիչ նուր, նուր կպշրել, պշրել, ու վրաներն էլ կարող եք շատ մաներ պշրած ընկույս դնել, սա շատ լավ չապաբաժին է ինձ թվում է, ասենք մի ուտելու, բայց եթե մեծ-մեծ եք անելու, վրան ամբողջ ընկույսը կարող եք դնել, հենց ես կենտրոնում,
ամբողջ ընկույզ նկատի ունեմ, հենց կլոր ընկույզը չէ, կես ասեղծ ընկույզը, ես այսպես մի քանի հատել ընկույզը կանեմ, հիմա վրամ պշրեմ, թող լավ լինի էլի տեսքը, կանաչի էլ կաղեք կանաչու տերև դնել ասենք մի հատ, միան դնեմ կանաչու տերև, ուզեք տեսնեք կանաչու տերևը ոնց եմ դնում, ավելի փոքր տերևով ավելի սիրուն կլինի, այսպես էլ վատ չի, ես էլ այսպես, ընկույզ անեմ, չանեմ, էլի խառնվեցի իր ազգում եք, չէ, մի այդ ժամ ա գալիս, որ երեխեքը բոլորը իրար են խառնվում, դու անկախ քեզանից ավելի շտապողական բանի մեջ ես, մոդի մեջ ես, հիմա այդ փշրած ընկույզը հիմա անեմ, որ ասել եմ անեմ, էլի, այս հենց, նույնիսկ կանաչու հետ, համ կանաչին, համ ընկույզը, եկամ, ամանը շորա հակել լիլ, հակնված ա, աչկս վախեցած ա, կանաչին էն է, հա գիտեմ, ինձ ասեց գնա, համ ասեց գնա, համ էլ ուզմա, որ ես պարտադիր շարունակեմ սկսածս, ոպս, Եվ որ պետք չի մամային ուզի, ուզումա, եվ որ ես եմ ասում մաման անի, ասումա չէ, այսինց ձեզ համար գործ եք բացում չեղաց տեղից ու սկսում եք փոքր կանաչիներ փնտրելը, որ վրան շարեք, ուզում ենք սիրուն լինի, հատկապես տոնական սեղանի համար տեսքը պարտադիր, այ հիմա ինձ թվում է վատ չէ, բայց կարող էի մի հատ էլ ստեղ դնել, բայց կարևոր չի, արդեն մոտավորապես գաղափար կազմեցինք բոլորս էլ, ինչպես կարելի է պատրաստել ու ձևավորել բազուկով, թե շաղկամով աղցանը, այդքան բան, Բաղադրատոմս կգրեմ հեղինը դատքամուն, հարցեր լինեն, կփորձեմ պատասխանել, ուրիշ տարբերակներ կան, ասեք մենք էլ իմանանք, մի հատ էլ տարբերակ կար, կարծեմ տոմատով սուխառածով ինչ-որ մի բան են խառնում, հետը դա էլ էր համեղ, բայց սա ավելի ավելի ավելի, այդքան բան, ժողովուրդ ջան, ապրեք, որ դիտեցիք, կհանդիպենք, արդեղ ավես աղթանի թե վերանք, ուտես ամ, չի ուտելու, ամ, բարձեր, ամ,